Առավոտի ցեսի փինկերության աշխատողները կրկին հավաքվել եւ սպասում են կառավարության ներկայացուցչի եւ Ալեքս խմբի նախագահի խոստացված հանդիպմանը։ Ժամանեց Լոռու Մարսպետը եւ առաջարկեց հանդիպումն անցկացնել դահլիճում։ Մարսպետը երկու օրվա ընթացքում խոսել է փողվարչապետների ՎՏԲ բանկի արտասահմանցի ներկայացուցիչների հետ։ Ասել են, որ թեղուտի լեռնանկային համալիրի եւ ACP-ի պղնձագործարանի խնդրի լուծումը դիտարկում են միաժամանակ։ Միջայժմ ընթացող բանակցություններն ավարտվել են անարդյունք, հիմա նոր կառավարիչ են ընտրում, նոր բանակցություններ են ընդանում։ ՎՏԲ բանկի հետ ուրեմն ժամկետներ ճշտելու հետ կապված ես զրուցել եմ, իրենք ինձ ասել են, որ եկող շաբաթ հնարավոր է լինել որևէ հստակեցում։ Սակայն, քանի որ ունենք նախկին փորձը, որ կոնկրետ ժամկետներ են ասվել, հետո չի եղել, քանի որ դա շատ բազմաթիվ հանգամանքներից է կախված։ Ես կոնկրետ չեմ ասում, որ եկող շաբաթ դուք արդեն աշխատելու եք։ Թեղուտը կառավարել ընդունելու ռուսական պղինձ ընկերության հրաժարվելը մարսպետը բացատրեց թեղուտի նկատմամբ $4,000 պահանջի վերաբերյալ ընթացող դատով։ $4,000 դիմաց կա արաստ ընկերությունը, որը որ դատի է տվել թեղուտին, դա որևէ առնչություն չունի գործարանի աշխատանքների հետ։ Դալիճում հավաքված բանվորներին տրված պատասխաններն ու բացատրությունները չգոհացրին։ Թողան աշխատեն մինչև այդ բանկ կառավարություն սեփականատեր, իրանք իրար մեջ ընդհանուր հայտարարել գան։ Մեր խնդիրը, մեր պահանջը, մեր խնդրանքը այդ է ընդամենը։ Աշխատակիցների մի մասն էլ պահանջում է, որ վերջապես ՎՏԲ-ն գա ու պատասխան տա, կամ հրաժարվի, կամ տեր դառնա պղնձագործարանին, ինչպես թեղուտի դեպքում է արել։ Տրված պատասխաններից դժգոհ ընկերության աշխատակիցները կրկին արգելափակեցին երկաթուղին ըստ իրենց անժամկետ, մինչև որ չստանան սպառիչ պատասխան։ Հրաչապապինյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։